Անկախ զբաղեցրած պաշտոնից, անկախ դիրքից, անկախ սեռից, ազգային պատկանելությունից եւ բնակավայրից պետք է ձգտել եւ մեծացնել օգտակար գործողության գործակիցը, որը արդյունավետ է եւ ձեր ընտանիքին, եւ ձեր շրջապատող աշխարհին, եւ ձեր մասնագիտությանը եւ որ ամենակարևորն է անձամբ ձեզ, ձեր աշխատանքում։ Ողջույն Նորալիքի եթերում հանդիպման վայրը Նորալիք Գևորգ Եղեզարյանի հետ ծրագիրն է։ Եվ այսօր հերթական անգամ ես հանդիպում ունեմ շատ հրաշալի մի անձնավորության հետ, շատ գեղեցիկ եւ կնոջ եւ շատ լավ մասնագետի իր մասնագիտության մեջ։ Անշարժ գույքի ոլորտն է այսօրվա մեր թեման եւ իմ հյուրն է Magic Realty անշարժ գույքի գործակալության ներկայացուցիչ Քրիստինե Կարապետյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ, Գյուրգ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, դուք ինչպե՞ս։ Շատ լավ, Փառք Աստծո, փայլում եք գարնանային եւ ամառային գույներով եւ տրամադրությամբ։ Շատ շնորհակալ եմ ձեր առանց կոմպլիմենտներին։ Ինչպե՞ս հանգստացաք։ Շատ լավ։ Լավ է։ Այո, շատ լավ է։ Այո, ցանր աշխատանքի մեջ պետք է մի քանի օր գտնես անպայման հանգստանալու համար։ Այլապես դժվար է ձեր ոլորտում, անձնական փորձից գիտեմ, 1-2 անգամ ունեցել եմ խնդիր տուն վաճառելու եւ գնելու, շատ խնդիրները մեծ են, հետեւաբար պետք է լավ մասնագետ լինել։ Այո։ Այո։ Քրիստինա, հիմնականում ինչպես ասել ենք մեր հեռուստատեսողներին, դուք զբաղվում եք commercial եւ residential loan-երի հետ կապված։ Չէ, անշարժ գույքի։ Անշարժ գույքի հետ կապված ներողություն, եւ այսօրվա մեր թեման ես ուզում եմ տանել դեպի շատ ավելի մի արդյունավետ բիզնեսի, հիմնականում առաջարկում ենք բիզնես տարածքները ավելի շատ, եւ բիզնեսի ոլորտում շատ մեծ տեղ է զբաղեցնում նաեւ ավտոլվացման կետերը։ Այո։ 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 Կամ մաքուր հայերենով ասած քարվաշերը։ Դու մաքուր հայերենով խոսի, ես փորձեմ անգլերեն թերմիններ օգտագործել, որ մարդիկ ավելի շատ բարի, շատ բարի։ Ես կատակեցի, սիրելի հեռուստատեսողներ, անշարժ գույքի ոլորտում լավագույն մասնագետ Քրիստինե Կարապետյանը այսօր իմ հյուրն է, եւ մենք փորձենք բազմաթիվ հարցերի պատասխաններ տալ ձեզ, օգնել ձեզ ձեր իսկ վաստակած ստեղծած գումարը ներդնել այնտեղ, որտեղ կլինի արդյունավետ եւ որտեղ կլինի եկամտաբեր, հատկապես բիզնեսների տարբերակում, եւ այսօր խոսենք քարվաշերից։ Ինչ երենից ներկայացնում քարվաշը որպես բիզնես, գները որքան են տատանվում եւ առասարակ արդյունավետ է այն որպես բիզնես ձեռք բերել թե ոչ։ Մենք ապրում ենք մի հատ տարածքում, որ բարեբախտաբար կամ դժբախտաբար բոլորս մեքենա ենք շում 16 տարեկանից հետո, եւ եթե նկատել եք Եվրոպայից կամ Հայաստանից կամ որոշ մի երկրից որ գալիս են, զարմանում են մեր մեքենաների մաքրության վրա։ Յուրաքանչյուր ուրիշ քաղաք գնալուց կնկատեք, որ մեքենաները բավականին կեղտոտ են լինում, ստեղ շատ քիչ կհանդիպեք կեղտոտ մեքենաներ։ Փոշի չկա քաղաքում։ Փոշի չկա եւ մարդիկ հետեւում են մեքենաներին։ Քարվաշերը միշտ քարվաշ են գնում, մեքենաները մաքուր են պահում, եւ ընդհանուր քաղաքի տեսքը բավականին գեղեցիկ է։ Երբ որ համոզված եմ, որ շատերը ներկա են եղել, որ օրինակ մեկը ես Կիրակի առավոտյան լուսավորոր գնում ես քարվաշ, մեքենա տալիս ես լվանալու, եւ այնտեղ կա սպասասրահ, որ մարդիկ նստում եւ սպասում են, եւ մեծ մասը հայեր են լինում եւ բռնվում են զրույցի։ Մեկ էլ լսում ես, որ մարդիկ խոսում են, նայ քանի հատ մեքենա ա եկել, 5-ից 25 դոլար միջին իր արժեքն ա լվանալու, պատկերացնում ես այս բիզնեսի տեր ինչքան լավ փող ա աշխատում, եւ դրանից սկսում են մարդիկ բիզնեսային խոսակցությունը վարել, որ ես եւ համաձայն եմ եւ ոչ։ Այո, քարվաշը շատ եկամտաբեր բիզնես, բայց ճիշտ մարդու համար եւ ճիշտ ժամանակ եւ ճիշտ ներդրում պետք է կատարես, որ կարողանաս ճիշտ աշխատասնես։ Այդ նույն մարդուն եթե ասես, որ 2 օր հետո, որը գնա 3 շաբթի կեսօրին, նայ կտեսնի, որ ընդամենը կարող է 2 մեքենա կանգնած լինի, բայց բիզնեսի տերը պարտավորա բիզնեսը, բացի յուտիլիտիները, այսինքն ջուրը եւ հոսանք օգտագործի, մարդկանց վճարի, եւ ընդամենը կարող այդ օրը մի քանի մեքենա իր մոտ այցելեն։ Բայց մարդիկ երբեք այդ վատ կողմերը չեն տեսնում, միշտ հաճելի ավելի տեսնել բիզնեսի լավ կողմերը եւ հաշվել այդ գումարը, որը քեզ մենակ եկամուտա բերում։ Քարվաշը շատ, իհարկե մենք ապրում ենք մի տեղ, որ տարվա մեջ մեծ մասը լավ եղանակ է եւ քարվաշ քիչ կտեսնենք փակված անձրևային կամ ցուրտ օրերին, բայց նորից քարվաշ բիզնեսը բացելուց պետք է անպայման հաշվի առնենք, որ ոչ թե միայն այդ 30-40 մեքենա դու կարողա լվանալ, նաև ունենակ օրեր, որ մեքենա կարող ընդհանրապես փակեք բիզնեսը, կամ շատ քիչ մեքենա ունեն գա ձեր մոտ այդ օրը, կամ էլ ինչու՞ չէ, կարողա ինչ-որ գործիքները փչանան ժամանակին, ինչ-որ օգտագործում եք քարվաշ մեջ, չբերեն այդ սուպլայները ժամանակին, եւ դուք
Սուբսիդիաները, այսինքն դրանք անհրաժեշտ պարագաներն են, որոնք լվացքի միջոցները, օճառները, հեղուկները եւ այլն եւ այլն։ Ժամանակին չբերեն հասցնեն եւ դուք ստիպված լինեք ձեր աշխատանքը կանգնացնել։ Այսինքն այսպես բաները, որ կամ շատ անձրևոտ օր, օրինակ անցյալ շաբաթ այդպիսի օր եղավ, շատ անձրևոտ օր էր, եղանակը շատ մթագնաց ու փակերային քարվաշը, որտեղ ես լվանում էի մեքենաս։ Այնպես որ կարող եմ մի օր էլ կանգնել։ Իսկ մի խոսքով ասում եք արդյունավետ բիզնես է քարվաշը։ Ինքը արդյունավետ բիզնես է, բայց շատ-շատ նյուանսներ կա, որ եթե որոցը մեկը քարվաշա ուզում բացի կամ գնի, պետք է անպայման այդ նյուանսները հետ ծանոթ լինի, եւ իմ փորձառությունից ելնելով հավատացեք 90%-ը ծանոթ չեն։ Գալիս է, օրինակ, գալիս ասում, ես ունեցել եմ հաճախորդներ ուրիշ երկրից, որ եկել ասել ուզում քարվաշ աղնում, հարցը տալ ինչու, չեմ ասում ինչու է աղնում, բայց ուզում եմ տենամ ինչի է հենց քարվաշ ուզում աղնի։ Ես շատ լավ գործա, լավ փող աշխատում եւ ու այդ մարդը գաղափար չունի, որ ճիշտ է, ինքը լավ գործա, լավ փող աշխատում, բայց արդյոք իր համար դա ճիշտ բիզնես է, թե ոչ։ Երբ որ ես բացատրում եմ այդ բիզնեսի եւ ոչ միայն լավ կողմերը, նաեւ իր վատ կողմերը, այդ 90% մարդիկ փոշմանում են քարվաշ աղնելուց, որտեւ դա պետքա դու սովորաբար մենք հայկական մեր սովորությունների վատը ինչա, որ մենք այդտեղ փորձում ենք ապրենք ոնց որ մեր երկրներում։ Այսինքն մտածում ենք բիզնեսը շատ բաղզա է, եկամտաբերա գնանք աղնենք։ Երբեք չենք կազմում բիզնես պլան, երբեք չենք խոսում մասնագետների հետ, ինչու՞ չէ, այդ նույն բիզնեսի տերերի հետ, որ կարծիք իմանանք իրոք այդ բիզնեսը իրականում, այն չի որ մենք տեսնում ենք, այլ իրականում դրա պատկերը որն է։ Բնականաբար խնդիրների լուծման լավագույն տարբերակը նրանք են, երբ որ դու փորձում ես որևէ մի գործ ու գործարք կատարես, պարտադիր չի դու լինես մասնագետը եւ դու լինես լավատեղակ, դու ընդհանրապես պետք է դիմես ճիշտ մասնագետին, տվյալ դեպքում սիրելի հեռուստատողներ, դիմում եմ ձեզ, անշարժ գույքի ոլորտում եւ հատկապես բիզնեսներ, քարվաշեր, բենզալցակայաններ, ինչու՞ չէ նաեւ բնակարաններ, գնելու դեպքում պետք է դիմել, անպայման պետք է դիմել մասնագետի, որովհետև ճիշտ խորհրդատվություն եւ ճիշտ օրենքների կետարկետ իմանալը ձեզ համար կլինի արդյունավետ, այլապես դու կունենաք մեծ կորուստներ։ Տվյալ պահին նորալիքի եթերում առաջարկս մեկն է՝ դիմել Քրիստինա Կարապետյանին ձեր բիզնեսը ձեռք բերելու եւ ձեր անշարժ գույքը ձեռք բերելու կամ վաճառելու հարցում։ Հետեւաբար կորուստներն ու վտանգները շատ ավելի քիչ կլինեն։ Սկսենք քարվաշերից։ Որքան են տատանվում դրանց արժեքները։ Մինչեւ արժեքները խոսալ ուզում եմ ներկայացնեմ քանի տիպի քարվաշ ընդհանրապես լինում։ Կարող ենք բաժանել հիմնական 4 մասի։ Ուրեմն կա coin operator, այսինքն կոպեկով աշխատող քարվաշեր, որ դուք կարող եք գնալ, մարդիկ հիմա մի քիչ բավականին տարածում ձեռք բերեց այս վերջի տարիներին, երկար սենց տարածություններ են, հողամասը, եւ բաժանված է բեյերին, պատերով առանձնացած, որ մարդիկ մտնում են, վճարում են, իրանք իրանց լվանում են մեքենաները։ Դա էլ է բաժանում 2 մասի, կա մեքենայացված, ոնց որ ռոբոտներն են ձեր մեքենան մաքրում, կա որ դուք ինքներդ եք լվանում։ Դա այս վերջի տարիներին բավականին սկսեց տարածում ունենալ, որովհետև ավելի էժան անցնում մարդկանց վրա։ Գիտեք, բացի էժանը, որպես երիտասարդ տարիներս հիշելով, ասեմ, շատ տղամարդիկ կան, որ իրանք սիրում են լվանալ իրանց մեքենան։ Եվ կանայք, այո, հաճելի հաճույք է ստանում, տարիների ընթացքում իհարկե ժամանակի խնդիր ես ունենում, սկսում ես չանել, բայց հաճելի է նույնիսկ քո մեքենան այդպես մաքրել, բլբլացնել քո ձեռքով։ Եվ ինչքան ասնեք, միշտ դրանք լիք են լինում, որ օրվա ժամերին դուք անցնեք այդ մեկ, եւ այդ քարվաշի տիրոջ համար շատ լավը ինչն է, որ ինքը ծախս չունի, աղաչինը ձեռք բերելու կամ կառուցելու համար շատ ծախս պետք չի, երկրորդը դու աշխատողի կարիք ունես, այդտեղ մի հոգի կարիք ունես ունենաս, կամ կարող լինի տերը կամ կարող լինի մենեջեր, որը շաբաթը 1 կարող է գա հավաքի եկամուտը եւ լցնի մեքենայի այդ անհրաժեշտ ինչ որ օգտագործելու հեղուկները։ Իհարկե ավելի բարեխիղճ բիզնես տերը ամեն օր գալիս է ստուգում եւ արդյոք աշխատում այդ ցարքավորումները, թե չէ, բայց դա շատ ժամանակ պետք չունես այդ քարվաշեր ունենալու համար եւ շատ դրան պետք չունես ներդնելու։ Դրանք շատ հիմնականում հարմարան են մարդկանց, որոնք երկրորդ եկամուտի աղբյուր են ձեռք բերում ուզում, եւ այդ դրանք մոտավորապես հաշվարկած մաքուր 80-ից մինչեւ 150,000 տարեկան կարող է մարդուն եկամուտ բերի։ Երկրորդ քարվաշերը, որ ուզում եմ խոսել, էքսպրես քարվաշերն են, որոնք նոր սկսել են տարածում ձեռք բերել, դրանց ծախսը բավականին մեծ է, որպես այդ քարվաշը կառուցել եւ ավտոմատիկ ամեն ինչ աշխատում, մի մեքենա լվանում է 11 րոպեում, եւ դեռ շատ տարածում չունի, որտեղ ինքը բավականին թանկ հաճույք է ունենալու համար։ Այսինքն ինչպես է համակարգը, մեքենան այս կողմից մտնում է եւ ավտոմատ կերպով ինքնին լվանալով, բարձրացնելով, հեղուկներով, չորացնելով դուրս է գալիս։ Դուրս է գալիս ամբողջ ընթացքը 11 րոպեա, դեռ շատ հարմարավետ է շատ մարդկանց համար։
Մյուս քարվաշերի տեսակը, որ ուզում եմ խոսեմ, բոլորը շատերս ենք նկատել, gas station-ների մեջ են։ Մի ժամանակ հիշում եմ Shell-ը բոլորիս իր հնարավորությունները անում, հա, որ երբ որ դու այս գումարի gas ես լցնում, քեզ free քարվաշա տալիս, այսինքն շատ հարմարավետ է մարդկանց համար, լցնում են իրանց բենզինը, մտնում էին քարվաշ, կարծեմ 7-8 րոպե ա տևում, մեքենան լվանում են, դուս են գալի եւ շատ ժամանակ դա անվճար է, հիմա էլ չսխալում 5-ից 6 դոլար ա նստում եւ շատ-շատ հարմարավետ ա մարդկանց համար եւ արագ։ Հիմնական քարվաշերը full service քարվաշեր եւ detailer են, որ դրանք բավականին թանկ են, թանկ հաճույք են ձեռք բերելու համար եւ դրանք են հիմնական քարվաշ, ինչ որ մենք պատկերացնում ենք, որոնք նաեւ Այսինքն դա այն է, որ մեքենան հանձնում ես իրեն, սկզբում ակրում են, վակյում են անում ամբողջ մեջը, հետո սկսում են լվանալով տեղափոխել։ Այդ սովորական քարվաշը։ Այն տարածքներում, որտեղ մենք մեզ Glendale թեկուզ Burbank քաղաքներում, որոնք ժողովուրդը միջին եւ ավելի բարձր եկամուտ ունեցող մարդիկ են, այս քարվաշները ավելի շատ են աշխատում, որտեղ հիմնականում մարդիկ քշում են թանկանոց մեքենաներ եւ գերադասում են full քարվաշերով իրանց մեքենաները լվան, չանցկացնեն այդ մեքենայացման քարվաշերով։ Բացի դրանից full քարվաշերը քեզ կարող է տա ուրիշ սերվիս, detail, յուղի փոխելու հնարություն եւ ուրիշ տարբեր սերվիսներ, որ մարդկանց համար շատ հարմարավետ է, որ բերում են մեքենան, թողում են եւ եթե դու որպես քարվաշի տնորեն ինչքան շատ սերվիս տաս մարդուն մի քայլից, այդքան ավելի շատ հաճախորդ կունենաս։ Դրանք էլ կան երկու մասի, կան որ մեքենայացված մտնում են թունելով, եթե նկատել ես, դուս են գալի, մարդիկ են չորացվում եւ մեջը մաքրում, կա որ լրիվ ձեռքով արվածվում, չէ, լրիվ ձեռքով, սկզբից մինչև վերջ կան մեքենաներ, որ դրանց տերեր ուզում են իրանց մեքենաները միայն ձեռքով լվացվեն։ Եվ այդ full car-washer-ում կան նաեւ քի մաքրումներ, որ պետք է ներսի, այսինքն detail, այո, ամբողջը մաքրել, ամբողջ սերվիզը կա։ Շատ կարևոր է բիզնեսի տիրոջ համար, որ ինքը ճիշտ գին որոշի իր, ասենք, սերվիսի համար։ Եթե շատ ժամանակ մարդկային հոգեբանություն շատ հետաքրքիր է, երբ որ դու շատ էժան ես ուզում դնես, որ competition-ը քիչ լինի, մարդիկ գան քո քարվաշ, մարդիկ մտածում են, որ ուրեմն լավը չի սերվիսը, որ այսքան էժան ա դրված, բնականաբար բաղցը դնելն է չի աշխատի, ճիշտ ինչ են խորուք տալիս բիզնես եկամուտի որոշակի տոկոսը հաշվարկելով։ Չէ, իրանք խորհուրդ են տալիս, եթե դու ուզում ես մարդկանց սերվիս տաս, որ ավելի շատ հաճախորդ ունենան, դու գինը մի քցի, դու էքստրա սերվիս, այսինքն 10 անգամ, 9 անգամ լվանաս, 1 անգամը անվճար է, կամ եթե գաք մեր քարվաշը, մի բաժակ անվճար սուրճ կտան, կամ այսինքն դու արժեքը չքցես քո սերվիսի, ուղղակի իրանց տաս էքստրա ավելորդ ծառայություն, որ իրանք շահագրգռված լինեն քո սերվիս օգտագործեն։ Երբ որ գալիս են ինձ մոտ եւ ասում են մենք ուզում ենք քարվաշ բացենք, օրինակ կամ առնենք, առաջնահերթ ես ուզում եմ հասկանամ իրանց որ մի տիպի քարվաշն ավելի իրանց համար նախընտրելի, ինչ արդյունավետ, արդյունավետ, ինչ ձևի եկամուտ են իրանք սպասում, ինչքան ներդրում են իրանք նախատեսել դնել, օրինակ full քարվաշի համար եթե մեկը մի միլիոն եւ ավել քաշ գումար չունի, անիմաստ է նույնիսկ դրա մասին խոսել, որտեղ դանք բավականին, այո, թանկ հաճույքը, այսինքն մի քանի միլիոնի հասնող, այո, մի քանի միլիոնի հասնող full car-washer-ը, եւ դրա ըստ դրա որ երիան մաուզում ինքը այդ car-wash-ը աշխատացնի, ինչ հաջախորդություն ա սպասում, երիտասարդ, ուսանող, ծեր, ավելի professional, այս բոլորը, երբ որ այդ բոլորը իրար հետ գումարելուց հետո նոր մենք իրար հետ որոշում ենք իր համար որ ավելի car-wash բացել է կամ աղնելն է արդյունավետ։ Շատ-շատ կարևոր է քարվաշ բացելու competition-ը, այսինքն պետք է նայեք այդ քարվաշը, երբ որ բացում եք կամ աղնում եք, շրջապատում ինչքան քարվաշեր կան։ Շատ վտանգավոր է, եթե gas station-ները կան իրանց քարվաշերով, դա մեծ competition-ն է մեծ քարվաշերի համար, դա պետք է հաշվի առնեք։ Այս վերջի տարիներին շատ տարածվել է տունը, որ գնում են մեքենաներն են լվանում մարդկանց կամ բիզնեսներում։ Այո, խմբեր են մեքենաներով գնում են լվանում են եւ բավականին մաչելի 10-15 դոլարով։ Մաչելի եւ դուք այդտեղ տան եք կամ բիզնեսում դրած, ցայել է ուրիշ ձեւի competition, պետք է հաշվի առնես, եթե արդյոք այդ տերայում ինչքան է տարածված այդ սերվիզը։
դու ի՞նչ ձևի մարդ ես, դու մի մարդ ես, որ պատրաստ ես ժամը 7-ին գնաս բիզնեսդ բացես, տեսնես մարդիկ ոնց են աշխատում։ Ես ունեցել եմ հաճախորդներ, քարվաշի տերեր, որ հավասար իրանց աշխատողներ, եթե պետք ա եղեք, անգնել են մեքենա ինչ-որ ածրի, որտեղ մեքենաները շատ են եղել, պետք ա եղեք կասա են օգտագործել, այսինքն մարդիկ, որոնք իրանց բիզնեսը չի, ինքը չի մտածում, որ ինքը տնօրենն ա, պետք ա նստի և ոչ մի բան չանի։ Այսինքն բիզնեսի ծաղկումը կախված է քեզանից, ինչպիսին ես դու։ Այո, եթե դու մտածես, որ ես ինչ-ինչու պետք է գնամ, ինչ-որ մի բան անեմ, մտածելով ուրիշի համար ես անում, հետեւաբար կարծում եմ այս երկրում այդքան էլ արդիական չէ այդ միտքը, որովհետև բոլորն էլ գնում են դեպի իրենց բիզնես և աշխատում են, որպեսզի լավ կատարելագործվի։ Դա հոգեբանություն է, որ շատ կարևոր է, նայես դու որ ավելի քարվաշը կընտրես, ունենաս կամ առնես։ Շատ բարի, մի հարց, օրինակ այս նշված 4 քարվաշերից ո՞րն է ձեզ ավելի հոգեհարազատ, որը կարողանայիք դուք ավելի ճիշտ աշխատացնել, եթե լիներ ձեր բիզնեսը։ Եթե ուզենաս լրիվ դա լինի առաջնային քո բիզնեսը և հնարավորությունը ներում է, բնականաբար full service-ը դա ամենաարդյունավետ և ամենամեծ եկամտաբեր քարվաշն է։ Որի եկամուտները տարեկան ինչի են հասնում։ 500-ից մինչև 900,000 կարած եկամուտ ունենաս դրանից։ 200 միլիոնատեր հետաքրքիր է։ Հա, որ տենց հայկական ծախսենք, այո, չհաշված ծախսերն ու վնասները, այո։ Իսկ ինչպես են որոշվում քարվաշերի արժեքները, ինքնարժեքը։ Մոտավորապես բիզնեսի բերած եկամուտի 3.5 ու 4 տարվա բերած եկամուտը դա դելում է բիզնեսի արժեքը։ Այո, այսինքն պետք է հաշվարկես տարեկան որքան է եկամուտը և դրա 4 տարվա արժեքի չափով։ 3.5-4 տարի։ Այս վերջի տարիներին մի քիչ դժվարացավ քարվաշ և gas station վաճառելը, որովհետև բանկերը բացարձակ չեն ֆինանսավորում։ Այո, որտեվ դրանք հիմնականում հատկապես քարվաշը cash business է և իրանք համարում են մեծ ռիսկ, հատկապես երբ որ ավելացան այս coin քարվաշերը և դրա հիմնավորը, բանկերը ռիսկ չեն անում ֆինանսավորեն։ Միակ ձևը, որ կարող ենք ֆինանսավորենք, կամ երբ որ դա առնում են իրանք անշարժ գույքի հետ, կամ էլ եթե հենց անշարժ գույքի տերը համաձայնվում է ինքը այդ սպարագայում ներկայանա որպես բանկ, ինքը ֆինանսավորի ձեզ, դուք իրան պարտ կլինեք։ Մենակ այս երկու դեպքում է հնարավոր, կամ էլ դուք պետքա քյաշ լրիվ գումարը տաք, վճարեք և դա առնեք։ Դրա համար այս վերջի մի քանի տարիները մի քիչ այս բիզնեսները վաճառելը ավելի դժվարացավ, քան 7-8-9 տարի առաջ, ասենք թե։ Քարվաշերը պետք է ասեմ, որ հատուկ մարդիկ պետքա սիրեն այդ գործը, պետք ոնց որ երևի յուրաքանչյուր գործ։ Օրինակ հասակ բան, երբ որ դու գնում ես քարվաշ առնելու, բնականաբար բիզնես վաճառողը ձեզ ամենալավ բաներն է ներկայացնում։ Ոչ նա փորձում է ձեզ խաբի, բայց հոգեբանություն է, նա երբեք քեզ չի ասում, այն ինչ որ թերությունները կամ ծախսերը կամ ինչ որ վնասները կա, դու ինքդ պետք է փորձես դա հայտնաբերես։ Օրինակ, երբ որ մենք գնում ենք քարվաշ նայելու, շատ ժամանակ ճիշտ է հարցնում ենք քարվաշ վաճառողին իր ծախսերը և վնասները, բայց փորձում ենք ինքներս հայտնաբերենք։ Կարող են գնանք քաղաքապետարան և հարցնենք մի տարվա իր լույսի և ջրի փող ծախսը ինչքան է, ոչ թե իրանից ճշտենք, այլ մենք ինքներս փորձենք ճշտենք ինչքան է դրա ծախսը։ Քարվաշերի հիմնական ծախսը աշխատողների վրա է գնում։ Քարվաշում ամենակարևոր մարդը գիտեք ով է, օրինակ։ Չէ։ Օրինակ, եթե պատկերացնեմ, առաջին ընդունող մենեջերը սովորական է, սկզբնական աշխատանքը ներսում լվանալը, վերջում 4 ասներ, երևի հաճախորդի հետ չփող մարդը, իմ կարծիքով։ Տիկետ գրողը։ Այդ որ գնում ես եւ ինքը քեզ վաճառում է, որ տիկետ գրողը քարվաշի ամենակարևոր աշխատողն է։ Եվ իրանք ամենաբարձր վարձատրվողն են։ 3.5-4,000 մոտավորապես աշխատավարձ պետք է իրանց ճիշտ ձևի տաս, և դրա հետ մեկտեղ իրանց պետք է տաս 10%-ային, այսինքն ինչ որ ինքը կարողանա ծախի հաճախորդի սերվիս, դրա 10%-ը, որ ինքը շահագրգռված լինի հաճախորդին, կարողանա ոչ թե վատ բանով, այլ համոզի այդ մեքենան ավելի ինչի կարիք ունի։ Եվ ինչքան ինքը շատ սերվիս վաճառ այդ հաճախորդին, ինքը շահագրգռված է և դրանից ինքը ստանում է 10%։ Այսինքն, երբ որ դուք քարվաշ եք գնում, առաջին տիկետ գրող ամենակարևոր ձեր մեկն է, որ դուք պետք է ընտրեք։ Հետո երբևիցե մենք հայերս ասեմ, բիզնես պլան չենք ունենում, որովհետև բիզնես աղնելուց։ Նստենք, այսինքն բիզնես պլան գծենք, թեկուզ մասնագետներ, թեկուզ մենք մեզ ինչ ենք մենք ուզում այդ բիզնեսից, ինչ աշխատողների կարիք ունենք, ով ալինելը մեր առաջի, երկրորդ և 4-րդ կարևոր աշխատողները, արդյոք կարիք ունենք մենեջերի թե չէ։ Իսկ մեծ քարվաշերում երկու հատ մենեջեր պետք
պետք է օրենքով լինի, մեկը դուրս է ղեկավարի, մեկը ներս է ղեկավարի։ Այսինքն մեկը ղեկավարի հաճախորդներին, մյուսը աշխատողներին։ Չէ, մեկը պետք է ղեկավարի դրսի ընթացքը, եթե տեսնեք մեքենաները ժամանակին մտնեն, դուրս գան հաճախորդներին կարգավորի, հետևի դրսի այդ ամբողջը։ Մեկը ներս է, այսինքն տեսնի, որ այդ ինչ որ իր կարիք կա, ինչն ավերջացել, ինչ է պետք, աշխատավարձները եւ այլն, բայց հիմնական հայկական քարվաշներում ես նկատել եմ մի մենեջեր ունի եւ համ դուրսը, համ ներսը։ Երևի իրանց բավարարում է այդ մի հատ մենեջեր աշխատանքը եւ իրանք չեն վերում երկու մենեջեր։ Մնացած աշխատողները, շատ կարեւոր է որ քո թիմը ճիշտ թիմ լինի։ Հասարակ մի բան, ես ինքս ներկա եմ եղել։ Մարդիկ քարվաշը մտնում է մեքենան լվանալու, դուս գալուց հետո հաճախորդ ասում է՝ հայլիս կոտրեցիք, մեքենաս քերծվեց, եւ անկախ նրանից, որ ինքը դա իրոք եղել է քո քարվաշում, թե չէ, ինքը ասում է, որ դա դու ես արել։ Սա դու պետք է պատրաստ լինես այդ ճիշտ մարդ ունենաս, մենեջեր կամ հենց տերը, որ կարնա ճիշտ ձևի այդ սիտուացիան, որը Այսինքն խնդիրներից մեկն է, ի սկզբանե մենեջերը, որ ընդունում է մեքենան, պետք է քիչ թե շատ աչքի անցկացնելով հասկանա, որ խնդիրներ կան թե ոչ։ Չէ, եթե դու ամեն մեքենան քիչ կամ սա շատ նայես, ժամանակի կորուստ է։ Չէ, դա անիմաստ է։ Չէ, ուղղակի լինում է, այսինքն կա բիզնեսի կորուստներ, որ դու պետք է դա անպայման հաշվի առնես առնելուց։ Դա բիզնեսի կորուստներից մեկն է, որ ասենք։ Այդ դեպքում ստիպված ծախսը վերցնում ես վրա եւ վերանորոգում ես։ Հա, պետք է անես, որովհետեւ դու չես կարող ապացուցես եւ մի քիչ էլ ծանր հաճախորդ լինի, կարող է դատի տա, անգնես խնդրումների մեջ, ավելի լավ է դու այդ պահի ընթացքում կարողանաս իրան համոզես, որոշես այդ հարցը լուծես, քան թե թողես, որ այդ հարցը ավելի խորանա։ Դրա համար շատ կարևոր է, որ դու քո թիմը ճիշտ այդ եւ շատ իրոք մարդիկ անփույթ են։ Այնտեղ աշխատում է, բայց անփույթ է վերաբերվում մեքենան եւ դա իրոք կարող է պատահի։ Մյուս կարևոր խնդիրը, որ դու ունես ճիշտ աշխատակազմ։ Հետո շատ ժամանակ նկատել եմ մարդիկ, երբ որ ծախսեն են հաշվում բիզնեսային, երբեք չեն հաշվում payroll tax-երը, որ դա շատ կարևոր է, այսինքն եւ դա կազմում է մոտավորապես 15% է այդ ծախսերից մեկը։ Ամբողջ եկամուտի 15%։ Չէ, այդ քո ծախսերը, երբ դու աշխատավարձ ես տալու, դու դրա tax-եր ես տալու եւ դա մոտավորապես հաշվում ես 15%։ Հետո մարդկանց ասում ես, «Էս կային կա», ասում են, «Ոնց, բայց էդ էլա ծախս, ուզես կամ չուզես, դա ծախսա, որ դու պետքա նա հաշվի առնես եւ պետքա օրվա չէ, ամսվա չէ, այլ տարեկան կտրվածքով գումարվում ես tax-ը ամենամեծ ծախսերից մեկն է»։ Դրա համար խելացի բիզնեսմենը, որը որևիցե բիզնես ուզում է առնի, առաջին ինքը պետք է իրան հարց տա, որ ինչի համար եմ այս բիզնեսը ուզում, ինչն է իմ նպատակը։ Ես ինչքան գումար ունեմ, որ կարող եմ ներդնել, բայց իմ սպասելիքները արդյոք ինչ են։ Այս բիզնեսի լավ ու վատ կողմերը։ Այսինքն գանք սկզբից։ Եթե մեր հեռուստատողները ունեն խնդիր, անշարժ գույք եւ բիզնես, հատկապես այսօր մենք խոսեցինք քարվաշերի մասին, քարվաշ ձեռք բերել, առաջին հերթին պետք է դիմել մասնագետի, տվյալ պահին առաջարկած Քրիստինա Կարապետյանն է, որը շատ մատչելի կերպով եւ ձեզ կբացատրի խնդրի էությունը, եւ ճիշտ ընտեսել գումարը, եւ ճիշտ բիզնես ձեռք բերել, եւ ճիշտ աշխատացնելու ընթացքը, եւ դրան գումարած հաշվարկելով, որ քարվաշերի 4 տարբերակներից ո՞րն է արդյունավետ եւ ինչպես է ձեր էությունը, այսինքն մարդու էությանը պետք է համադրել իր բիզնեսը, այլապես մատերի առանցով նայելով դուք կունենաք կորուստներ եւ ոչ այնքան եկամուտ, որքան անհրաժեշտ էր։ Եվ երկրորդ ամենակարևոր կետը, որ դու պետք է հոգատար, ավելի հոգատար լինես քո բիզնեսին, քո անձին հավասար երևի թե կարծում եմ, այո, այնպես է կարողանաս քաղել այդ ամենը։ Մեկ խոսքով այս ամենը ամփոփելով մեկ բանի մեջ ասեմ, որ լավագույն մասնագետը Քրիստինա Կարապետյանը ձեզ կօգնի։ Հետաքրքիր է, որ դու ունենաս բիզնես ձեռք բերես։ Հետաքրքիր է, այո, ես քիչ թե շատ ասացի, շփվել եմ շարժ ոլորտ գույքի ոլորտի հետ Հայաստանում, իհարկե ոչ այստեղ, քիչ թե շատ ունեի տեղեկություն, բայց մեր այսպես բարբերաբար հանդիպումների ընթացքում ես զգում եմ, որ օրորի ավելի կատարելագործում եմ շարժ գույքի ոլորտում, ոչ որպես մասնագետ, մասնագետ լինելու համար պետք է ձեզ նման մի քանի 11-ից ավելի աշխատել, որպեսզի կարողանալ կառավարվել, այլ որպես մարդ, որը եթե խնդիր կունենա բնակարան, տուն կամ որևէ բիզնես գնելու, քիչ թե շատ տեղեկություններ, այդպես նաև մեր հեռուստատողները, այնպես որ մեր հաղորդումները օգտակար են ձեզ, հատկապես Քրիստինա Կարապետյանի հետ, հետևեք, փնտրեք մեզ նորալիքի եթերում, դիտեք յուրաքանչյուր չորեքշաբթի, յուրաքանչյուր չէ, ամիսի 2 անգամ չորեքշաբթի օրերին ժամը 6:30 PM-ին եւ ստացեք համապատասխան տեղեկություններ։ Ավելին, եթե ցանկություն ունեք այլ հարցերի, այլ խնդիրների եւ համագործակցության, ապա զանգարեք նշված հեռախոսահամարով Magic Realty անշարժ գույքի ներկայացուցիչ Քրիստինա Կարապետյանին։ Խնդրեմ, մեր հաղորդումը կամաց կամաց փորձում եմ մոտենալ իր ավարտին, եթե կարելի ամփոփենք քարվաշերի ամբողջական
Գաղափարը մի երկու հատ լիստինգից խոսամարակ մեր օֆիսի, որ նոր լիստինգներ ունենք, ունենք Խարվաշ, որը վաճառվում է Բրբենք քաղաքում, բավականին եկամտաբեր, եթե ինչ-որ մեկը հետաքրքրված է, կարող է զանգի մեր օֆիս։ Ունեմ հագուստի, ֆրանսիական հագուստի, երեխաների հագուստի, էլի շատ լավ եկամտաբեր խանութ, ինչ-որ մեկ Գլենդել քաղաքում։ Ունենք Դեղատուն ֆարմասի վաճառքի, որոցը մեկը, որ հետաքրքրված է, որոցը բիզնեսներ ձեռք բերելու համար, կարող է զանգահարել մեր օֆիս, որոցը մեկը կփորձենք օգնելու։ Ինչ որ ամփոփեմ Խարվաշերը, նույն բաները կարող եմ ասեմ, ինչ որ գյաստեշն հետ կապած մարդիկ, եթե անցած հավոքտումը նայել են, տեղյակ են, նորից ֆեյս ռիպորտ պետք ունենք հողի մաքրության համար։ Խարվաշի ժամանակ շատ կարևոր է հետաքրքիրա ձայնը, որ եթե հանկացակի որոցը մեկը բողոքի տարածքում ձայնից, դա կարող է պրոբլեմ տա։ Հատուկ կազմակերպություններ կան, որ խորհուրդ եմ տալի, որ եթե մեկը Խարվաշ բացելուց անպայման օգտվի դրանց ծառայություններից։ Չափում են ձայնի աստիճանը, այո, գալիս են, եւ դա շատ շատ Խարվաշերին պրոբլեմ ատվե ժամանակի ընթացքում։ Մյուս տարբերակը Խարվաշը դուք գնում եք հողով, թե այսինքն տարածքով, անշարժ գույք, թե միայն բիզնեսը։ Ինչքան է ձեր լոնը, ձեր մորգեջը, ձեր ծախսերը, իրոք դուք ի վիճակի եք այդ ծախսերը հոգալու, որտեւ նույնիսկ եմ ասում անձրևային, եւ մյուս օրը, երբ որ քո բիզնեսը փակա, բանկին դա չի հետաքրքրի, դու պետք է իր մորգեջը վճարես։ Այսինքն դուք պետք է ունեք բավականին գումար, որ այդ վայթ օրերին դու կարողանաք այդ գումարով փակեք ձեր վնասը եւ ծախսերը։ Բայց նորից ճիշտ մոտեցման եւ ճիշտ կազմակերպման ժամանակ Խարվաշերը շահավետ բիզնեսներ են։ Ինչպես ասացիք հաղորդման սկզբում, եթե 1 միլիոնի չափ քաշ չունեն, թող չմոտենան այդ բիզնեսին։ Եթե պետք է ֆուլ Խարվաշ բացեն։ Հա, ֆուլ Խարվաշ։ Մնացած դեպքերում ավելի քիչ։ Ավելի, այո։ Բոլոր դեպքերում մենք հայերը սիրում ենք ամեն ինչի լավը ու գեղեցիկը, երևի թե դա լավագույն արժանինքներից մեկն է մեր ազգային։ Եթե անում ենք, ապա լավ ենք անում, այլապես չենք անում։ Այնպես որ սիրելի հեռուստատեսողներ, սիրելի բիզնեսմեններ, սիրելի հայ հասարակություն, եթե ունեք քիչ թե շատ կուտակած գումար եւ փորձում եք այն ներդնել որևէ բիզնեսի մեջ, եւ ձեզ հետաքրքրեց Խարվաշի տարբերակը, 4 տարբերակներից մեկը, ապա անմիջապես դիմել մասնագետին եւ սկսել գործընթացը։ Կա առաջարկող Խարվաշ հենց Բրբանկում, քիչ առաջ ասվեց Magic Realty անշարժ գույք, կարող եք զանգահարել եւ ստանալ համապատասխան օգնությունը եւ հնարավորությունը։ Իսկ առհասարակ Խարվաշ gas station եւ բոլոր տեսակի բիզնեսների մոտեցումը, ինչպես մարդը գումար ունենալով ինչպես կողմնորոշվի դեպի որ բիզնեսը գնա, այսինքն տեղյակ չես որևէ բիզնեսի եկամուտից, տեղյակ չես աշխատանքներից, բայց ունես գումար, ինչպես է կողմնորոշում այդ դեպքում, մարդը եկել է ձեզ մոտ, ունի համապատասխան գումար, ինչպես է կողմնորոշում մարդուն ուղղորդել դեպի որ բիզնեսը։ Առաջին ուզում եմ հասկանամ ինչ փորձարություն ունի, ինչ բիզնեսների մեջ, որոց է մի բիզնեսի մեջ ինքը փորձառություն ունեցել է կամ ոչ։ Եթե ինքը ունեցել է որոց է մի փորձառություն, ես փորձում եմ այդ իր փորձառության վրա, որպեսզի չկորի, օգնեմ իրան համապատասխան մի բիզնես գտնենք։ Եղել է մարդ, եկել ասել ռեստորան եմ ուզում բացեմ, ես իրան ասեմ, բայց դու պատկերացնում ես ուտելիքի հետ շատ դժվար է աշխատել, ասում եմ ես Երևանում 10 հատ ցեղ եմ աշխատած, 10 հատ ցեղը կապ չունի ամերիկայում ռեստորանի հետ աշխատածնելու հետ, եւ շատ ժամանակ ինձ օրինակ իմ կոլեգաները նկատողություն են անում, ասում են ինչի՞ ես դու այդքան խորանում իր համար ճիշտ ու սխալը, որնա ինք մարդ ուզում ա դու քո սերվիզը, որովհետեւ հոգատար եք յուրաքանչյուր հաճախորդին, որովհետեւ ինձ թվում է դա ճիշտ մոտեցում ա, եթե ես մենակ հետաքրքրվում եմ, որ ինքը ինչ ա ուզում, ես չէ որ երբ որ գնում եմ մասնագետի մոտ, ես ուզում եմ ինքը ճիշտ խորհուրդ տա, անպայման չեմ ուզում ինքը մտածի ինչ որ ինքը կարա իմ համար անի։ Եվս պետք անգամ սիրելի հեռուստատեսողներ, ուշադրություն, ճիշտ խորհրդատվություն ստանալ եւ ճիշտ կողմնորոշվել պետք է ճիշտ մասնագետի մոտ։ Շնորհակալություն Քրիստինա, հաղորդում մտածավ իր ավարտին, շատ աչելի զրույց էր այսօր, շատ դինամիկ եւ գեղեցիկ, եւս մեկ նախադասությամբ առադառնանք, եթե որոշել եք գնել բիզնես, ապա ձեր մարդկային էության, ձեր բնավորության եւ ձեր փորձառության շնորհիվ Քրիստինա Կարապետյանը ձեզ կառաջարկի ճիշտ եւ արդյունավետ բիզնեսը։ Եվ ձեր վերջին խոսքը մեր հեռուստատեսողներին։ Ոնց որ միշտ թող լինեն ուրախ, առողջ եւ անփորձանք։ Եղեք ուրախ, առողջ եւ անփորձանք։ Մաղթեց Քրիստինա Կարապետյանը նորից նորալիքի եթերում հանդիպելու ակնկալիքով։ Իսկ դուք մնացեք խաղաղությամբ, եղեք առողջ ու երջանիկ։ Ունեցեք 1 միավոր դրամ կամ ունեցեք միլիոնավոր, թող դա ձեր մարդկային էությունը չփոխի։ Հարուստ եւ աղքատը աստվածային կարողության դրախտային կյանքում չափման միավոր չէ։ Եղեք այնպիսին, ինչպեսին որ ձեզ ստեղծել է Աստված՝ բարի ժպիտով հոգատար բոլորի հանդեպ։ Մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք նորալիքի եթերում։